Ես կոնկրետ չգիտեմ դուք որ դեպքի մասին եք հարցը տալիս, բայց ուրեմն հասկացա, դա ըստ ինձ պատմության ընթացքում միայն մեր երկրում չի եւ մեր օրերում չի, որ նման հավաքների ժամանակ մասնակցում է նաեւ մատաղ սերունդը եւ այդտեղ ես տարօրինակ որևէ բան չեմ տեսնում։ Այո, ՀՀԿ-ի Եվրոպայի Սարգսյանի օրոք այս կառավարությունը երբ որ ընդդիմություն էր ասում էր, որ դպրոցներին եւ երեխաներին քաղաքականության մեջ են մտնում, վարչական ռեսուրս են կիրառում։ Հիմա ես նման բան չեմ ասել։ Դուք չեք կառավարել։ Ես նման բան չեմ ասել։ Բայց դուք չեք ասել, ձեր թիմակիցներն են ասել, դուք չեք իսկ ձեր թիմակիցների հայտարարել։ Մեր թիմակիցներից կոնկրետով ասել, ես տեղյակ չեմ, ով որ ասել է այդ հարցերը ուղղակի իրեն։ Պարոն Մեծրոպյան, կոտակի մարզի հետ կապած է հարցը։ Նախ ես ձեր կայքում տեսա, որ դուք մրցույթ եք հայտարարել։ Այո, ճիշտ պետք է մրցույթ լիներ ֆինանսատնտեսական վարչության պետի, սակայն քաղաքարարության կայքում այդ մրցույթի մասին հայտարարություն չի եղել։ Ինձ ասացին, որ դուք ոնց որ մարզպետանի ներսում եք մրցույթ անցկացել եւ ձեր մտերիմներից մեկին եք նշանակել մրցույթում հաղթող վարչության պետի։ Պարզաբան է այս իրավիճակը։ Նա ով որ նշանակվել է այդ մրցույթում, այո, այդ մարդուն ես ճանաչում եմ, բայց այդտեղ որևէ միտում չկա, ինքը մասնագետ է եւ որևէ օրենքի խախտում տեղի չի ունեցել։ Իսկ այն որ իսկ կներես, ես եղբայր չունեմ, հալալ եղբայր չունեմ։ Այն որ Մարտկոտակի մարզպետարանում Սասուն Միքայլյանի բարեկամներն են, դուստրը նրա հետ կարծեմ բաժանողական կապ ունեք։ Չէ, այդ սխալը շարունակ կրկնում եք, ես ամեն դեպքում կապ ունեք, չէ՞, որ ուղղակի։ Երկե կապ ունեմ, այո, այո։ Տեսեք, դուք Սասուն Միքայլյանի բարեկամն եք, մարզպետ եք, նրա դուստրը ձեր օգնականն է։ Այո, այո։ Փեսանել է աշխատում։ Փող մարզպետն է, այո։ Ու ինձ ասացին նաև, որ էլի տարբեր օղակներում Սասուն Միքայլյանի հետ համագյուղացիներ, նրա հետ կապ ունեցող մարզպետ են։ Այս ընտանեկան, չէ, ընտանեկան, ես հեռու եմ այդ ընտանեկան ձևակերպումից, որովհետև ես Սասուն Միքայլյանի ընկերների, բարեկամների նաև 2007 թվին, 2008 թվին, երբ որ այդ նույն քաղաքական թիմը նախորդ իշխանությունների, նախորդ ռեժիմի կողմից հալածվում էր, և ես, լինելով Սասուն Միքայլյանի ընկերը, բարեկամը, բայց ես նաև եղել եմ իմ ապրած տարիների ընթացքում Մեսրոպ Մեսրոպյան և ունեցել եմ իմ թե մասնագիտական, թե քաղաքական կենսագրությունը։ Եվ այդպես չէր, որ Սասուն Միքայլյանի գոյությունն էր, որ տվեց այդ հնարավորությունը, որ ես այսօր մարզպետ եմ նշանակվել։ Իսկ ինչը տվեց այդ հնարավորությունը։ Արդեն ասեցին, քաղաքական կենսագրությունը։ Ինչով եք օրինակ դուք արժանացել մարզպետի կարգավիճակը, պարոն Մեսրոպյան։ Ինչով եմ արժանացել, նորից եմ կրկնում, ես օթից չեմ ընկե, պատից չեմ ընկե, ժողովուրդ ջան, այստեղ մի որոշ մասը ինձ լավ ճանաչում, մի որոշ մասը դուք երևի տարիներին դպրոցական երեխեք էիք, չէինք շփվում։ Ես ակտիվ քաղաքական գործունեություն եմ վարում առավել քան 20 տարի։ Եթե իշխանության չլինեք եւ Սասուն Միքայլյանի իշխանության չլիներ, ձեր բանը։ Եթեներով եկեք հարցեր չտանք։ Եկեք եթեներով հարցեր չտանք։